Մահացել է ժողովրդական կուսակցության նախագահ Տիգրան Կարապետյանը։ Այս մասին 24 News-ին հայտնել են նրա մերձավոր շրջապատից։ Ավելի վաղ հայտնել էինք, որ քաղաքական գործչի առողջական վիճակը կտրուկ վատթարացել էր։ Նա գտնվում էր թիվ 1 համալսարանական հիվանդանոցի վերակենդանացման բաժնում, միացված էր արհեստական շնչառության սարքին։ Տիգրան Կարապետյանը չնայած հաղթահարել էր կորոնավիրուսը, մեկ շաբաթ անց իրեն սկսել է շատ վատ զգալ։ Վիճակը կտրուկ ծանրացել է, ինչի արդյունքում էլ շտաբ տեղափոխվել է հիվանդանոց։ Արտակարգ դեպք Արմավիրի մարզի պալիգոնում 19-ամյա զինվորը տեղափոխվել է հիվանդանոց։ Շամշյան կետկոմի տեղեկություններով քիչ առաջ արտակարգ դեպք է տեղի ունեցել Արմավիրի մարզում։ Շտապօգնության ավտոմեքենայով Արմավիր բժշկական կենտրոն է տեղափոխվել երիտասարդ տղա ձեռքի կտրված մատներով։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, այս պահին վիրավորին հետազոտում են և հնարավոր է նրան տեղափոխեն Երևան ժողովրդին հայտնի Մուրացանի հոսպիտալ։ Գագիկ Շամշյանի տեղեկություններով նա անզգուշաբար վիրավորում է ստացել Արմավիրի մարզի պալիգոններում և նա ծառայում է ՀՀՊՆ-ն ու Բարաշենում տեղակայված Զորամասում։ Նա Լոռու մարզի բնակիչ 19-ամյա Արեգ Գն է։ Ըստ նախնական տեղեկությունների, նա վիրավորումը ստացել է պայթյունի հետևանքով։ Այս պահին հիվանդանոցում բժիշկները սպասում են, որպեսզի ժամանեն ՀՀՊՆ ռազմական ոստիկանության ծառայողները։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Աշտարակի կամրջի տակից փրկարարները դուրս են բերել 2 օր որպես անհայտ կորած որոնվող 17-ամյա աղջկա դին, հայտնաբերվել է երկտող, որում գրված է. «Ես գնում եմ այնտեղ, որտեղ ինձ սպասում են»։ Այսօր, հոկտեմբերի 21-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Արագածոտնի մարզում, ժամը 09:30-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման կենտրոն ահազանգ է ստացվել ոստիկանության աշտարակի բաժնից, որ աշտարակի ձորում աշտարակի կամրջի տակ կադի։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայրեն ժամանել ԱԻՆ ՓՑ աշտարակի թիվ 19 հրշեջ փրկարարական ջոկատի հրշեջ փրկարարները հրամանատարի տեղակալ Արտակ Շամիրյանի գլխավորությամբ։ Օպերատիվորեն ժամանել են նաև ոստիկանության Արագածոտնի մարզային վարչության պետ Տիգրան Կարապետյանն ու ոստիկանության աշտարակի բաժնի պետ Սերգեյ Մարտիրոսյանը։ Փրկարարները եւ ոստիկանները կամրջի տակից մոտ 1 կիլոմետր ոտքով մեծ դժվարությամբ պատգարակով դուրս են բերել մահացածի դին եւ մոտեցրել օպերատիվորեն ժամանած աշտարակ բժշկական կենտրոնի շտապօգնության ավտոմեքենային։ Դեպքի վայրեն ժամանել նաև Հայաստանի քնչական կոմիտեի Արագածոտնի մարզային քնչական վարչության խումբը վարչության պետ Սամվել Սիմոնյանի հատկապես կարևոր գործերով ավակ քննիչներ Հովսեփ Հովանեսյանի, Ստեփան Սուքեսյանի և Նորայր Խաչատրյանի գլխավորությամբ։ Փաստի արդիվ Սը Սիմոնյանի որոշմամբ ստեղծվել է քնչական խումբ, խմբի ղեկավարը նշանակվել Հ. Հովանեսյանը, ում կողմից նյութեր են նախապատրաստվում։ Ոստիկաններն ու քննիչները պարզել են, որ մահացածը Արագածոտնի մարզի բնակիչ 17-ամյա Գրետա Աներ, ում որպես անհայտ կորած 2 օրեր հարազատներն ու ոստիկանության աշտարակի բաժնի ծառայողները որոնում են։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով նրա մոտ հայտնաբերվել է երկտող, որում գրված է եղել. «Իմ քայլի մեջ ոչ ոքի չմեղադրեք, ես գնում եմ այնտեղ, որտեղ ինձ սպասում են»։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ես զգուշացնում եմ բոլորին, մերժված օրակարգով 2018 թվականին մերժված օրակարգով որևէ մեկը չփորձնի ինձ ինչ-որ բան լսեցնի։ Ինչ որ մեկը չփորձի զանգեր, նամակներ գրի եւ ներկայացնի մարդկերած ինչ որ մարդկերած քուր, հարազատ, խնամի բարեկամ, քավոր սանի կուսանողական ընկեր։ Ես նորից եմ ասում, ինձ որևէ մեկը ես կնդիմանամ իմ ընտրության վստահությունս պաշտպանելու համար, ես իմ ընտրության վստահությունս, անվտանգությունս պաշտպանելու համար ես կնդիմանամ հալալ հարազատ ծնողներիս, կկործնեմ ամեն ինչ, բայց թույլ չեմ տալ, կկործնեմ իմ սեփական կյանքս, երդվում եմ ամբողջ սրբություններով, որ լուրջ ընդունեք, արա, լուրջ ընդունեք, կկործնեմ սեփական կյանքս, բայց թույլ չեմ տալու, թույլ չեմ տալու ցանկացած դիրքը զբաղեցնողնի, դիրքս բաղեցնողի, ցանկացած անուն ազգանունից, ցանկացած վարչապետի հետ մտերիմ լինելուց, ովքեր են, ովքեր չեն, թույլ չեմ տալու,
թույլ չեմ տալու, որ իմ այստեղ իմ խնդիրը սա, այստեղ որևէ մեկի խնդիրը չէ, այստեղ իմ ընտրությանս պաշտպանության վստահության խնդիրն է, ու դրա համար ես թույլ չեմ տալու որևէ մեկին, անկախ նորից եմ ասում իրենց զբաղեցրած տեղերից, մտերիմ կապերից իմ ընտրության հետ, թույլ չեմ տալու որ հիասթափեցություն ապրեսնեն իմ ընտրությունը, ես այնիշ բարձրաձայնում եմ, այնիշ տենում եմ, այնիշ բարձրաձայնում եմ, ասում եմ, ես դա հիմնվում եմ մարդկերանց պահելաձևից, հիմնվում եմ ժողովրդի քաղաքացու ընտրող քաղաքացու հիասթափությունից, հիմնվում եմ որպես քաղաքացի, որը ամեն օր տեսնում աշխվում է, որը որոշ մարդիկ, որ օրը 24 ժամ քաղաքացու ուշադրության կենտրոնում են, որը ես դա տեսնում եմ, այնինչ ես եմ տեսնում, ոչ մի նախարար եւ իմ ընտրությունը չի կարող տեսնել, այո իրենց կարող են գնան եւ ստից իրականությանը չհամապատասխանող այդ խնամի բարեկամ ծանոթ քուր եղբայրների հասկացողության տակ գնան զեկուցներ զեկուցեն, բայց ինձ որևէ մեկը չի կարա զեկուցի, որովհետև ես դա տեսնում եմ ինչ է կատարվում, ես դա տեսնում եմ ժիվոյ, տեսնում եմ իրենց աշխատանքով, իրենց պահելաձևով, տեսնում եմ որ ցանկացած ոլորտում որ տիրում է դավաճանություն, տիրում է տասովչիկություն, տեսնում եմ որ ցանկացած ոլորտում մարդիկ ենքան են իրենց բզին վերցրել, որ իրենց թույլ են տալիս կաբինետներում, աշխատասենյակներում հայհոյեն իմ ընտրությանս, ես տեսնում եմ որ մարդասպան ռոբիկի սատկացարյուս շող ռոբիկը այն որ ասում էր պետք է ձևանենք որ վարչապետ ընտրողը փոշմանի, որ վարչապետ է ընտրել, ես տեսնում եմ որ այդ ամենը տեղի է ունենում, ես տեսնում եմ որ այս մերժվածները, որ իրենք իրանցով չկարողացան որևէ արդյունքի հասնեն, հիմա մտել են ներս, մտել են իմ ընտրությանս մեջ եւ փորձում են այն մարդկանց շնորհիվ, այն պաշտոնաների շնորհիվ, ես չեմ ասում նախարարներ կամ եսիմինչ, ես ասում եմ ցանկացած ոլորտ, մտել են ցանկացած ոլորտ եւ այն մարդկանց շնորհիվ, որը իրենց աշխատանքով ամեն օր շփումի մեջ է ժողովրդի հետ, քաղաքացու հետ, փորձում են քաղաքացու սրտում մտքում հիասթափություն ապրեսնեն, հիասթափություն փորձում են ապրեսնեն, այո դա ցանկացած ոլորտի պատասխանատուի թերությունն է, ցանկացած սիրելի հայրենակիցներ, եթե մենք սիրում ենք, հավատում ենք, եթե մենք հարգում ենք մեր նախարարներին, մեր վարչապետին, դե պարզա մեր վարչապետի կողմից վստահված մարդիկ նախարարներին, բոլորին անխնդիր